Ինքնա գործունեությունն է իրականացնում։ Բա ով է հանձնարարել, ասում եք ոչ մեկ, ոչ մեկ ինչի հանձնարարել։ Ո՞վ է հանձնարարել։ Հա, բայց մարդիկ են կողում են, ի՞նչ կապ ունի ձեր համար, ասենք։ Հիմա մենք ենք թե մեզ։ Միաթից կասեք ո՞վ է ձեզ։ Մնացածներն են գալու, մնացածներ։ Հասկացանք, ո՞վ է ձեզ հրաման տվել նման քաղաքական ծառայության ղեկավարը։ Բայց դուք ասացիք ոչ մեկ չի հանձնարարել քիչ առաջ։ Քաղաքական ծառայության ղեկավարը։ Ասացիք, չէ՞ որ ոչ մեկ չի հանձնարարել։ Նոր ասացիք։ Հա։ Ասացիք, որ ոչ մեկ չի հանձնարարել։ Դուք ո՞վ եք կներկայանաք։ Անվտանգությունից եք դուք։ Այո։ Ինչ է ձեր անունը։ Կասեք ձեր անունը։ Ոչ, չեմ ասի։ Լավ։